Տապանյանի յուրն է քաղաքական Վելույցաբան արմեն Չիբուխյանը զրուցել են տեսակապով պարոն Չիբուխյան Արցախայության շրջապակման մեջ պահող Թշնամին իհեճուկս միջազգային դատարանի պարտադիր պահանջի բացել միջանցքը իհեճուկս ուղիղ շփումների շարունակումը չկատարել իր պարտավորությունները ավելին մի քանի օր շարունակ գրակում էր անձեն քաղաքացիների ուղությամբ մարտի 5-ին դիվերսիոններ թափանցում իրականացրեց հելեց ըստիկանության ծառայակիցների դիրեկտորայացի կյանք Բաքուն ակնհայտորեն փորձում է ստիպել Ստեփանակերտին ընդունել իրենց ինտեգրացիոն քաղաքականությունը, սա հաստատել է նաև Արայիկ Խարությունյանը, հակառակ դեպքում սպառնացել է դիմել ավելի կոշտ ավելի կտրուկ քայլերի։ Այս իրավիճակին իվեր չանցալու՞ծում կա, թե ոչ։ Ա, տեսեք, հանգուցալուծումը կա հագուցալուցումը հեշտ չի։ Էնպես չի, որ վստա 100%-անոց արդյունքով հագուցալում կա։ Ա բայց կա տարբերակ եւ ընդ որում ես ես ձեզ մի, մի հետաքրքիր հանգամանք եល ասեմ։ 1 տարի առաջ, տարի ու կես առաջ շատ ավելի քիչ էր հագուցալուցումը հայկական շահերի համապատասխան ավելի շատ արզա որ ամբողջությամբ երևի դժվար կլինի, բայց արա այս մեկ տարի առաջ, առաջ այդ շանսերը շատ ավելի քիչ էին, քան հիմա, որտեղ քան հիմա, որովհետեւ Ալիևը շատ կոպիտ սխալներ է գործում ճարահատյալ, ճարահատյալ։ Ա, Բա, բայց ես ուրիշ բան եմ ուզում հարցնել, հարցնում եմ բոլորին այն մարդկանց, ովքեր կամ եթե ուղակի սխալվել են մարդկանց, եթե միտումնավոր են այդ քարոշցությունը իրականացնում տագետ գործակալներին, որոնք պետք է հասկանան, որ իրենց պիտանելության ժամկետը շատ արագ սպառվում է Իհարկե որոշ հույսեր ուտե ամեն ինչ որոշում է Ուկրաինայում, իրանք մի որոշ հույսեր դեռ պահպանում են, բայց ես խորը համոզմունք ունեմ եւ հույս, որ իրենց հույսերը ցին են։ Իրանք միտումնավոր անթադ խոսում են գետնի վրա, գետնի վրա, գետնի վրա բառն է լավալ սովորեցին, ռուս խաղապահներն են գետնի վրա անվտանգությունը եւ այլ։ Լավ, հիմա ես ուզում եմ հարց տալ։ Ա, բա ռուս խաղապահները ուր են որ մենք սենց խառնվել ենք բայց չէ որ գետնի վրա ռուս խաղապահներ են ինչպես կարող է ադրբեջանը սպառնալ արցախայինը կամ ինչպես արայիկ հարությունյանն է ասում արագ ինտեգրվեք հակառակ դեպքում կոշտ միջոցներ կլինի բա ուրա ռուսաստանի արձագանքը Ահա գիտեք հայից ես հիշում եմ դեզել է շատ այդ հարցը հանգստացնում արգելի ելիզա դուք էլ ինձ բազմից ասում եք բայց չէ որ իրենք են ինչպես են լուզելու այս հարցը հա ես կարծում եմ հիմա բոլորիս համար է parz է որ ռուս խաղապահները անգամ արցախում որի դեպ իրենց անվտանգության իրենց համար շատ կարևոր է այնտեղ մնալը ինչի մասին մենք խոսում ենք երկա ժանը քիչ միասին հարցազրույցներ են իրականացնում անգամ ռուս խաղապահները Արցախում եւ չեն ուզում եւ չեն կարող ապահովել անվտանգությունը։ Ինչի մասին կրկին, մենք ինչքան ժամանակა երկու տարուց ավել է, երեւի մենք միասին հանդիպում ենք ող բարերաբար, չե և հարցերուչներին կանսպասնում։ Մենք եկանք այն հանգավառի, ինչի մասին խոսում տարի, չնայց, եմ 2 տարի, չնայած պետք է կրկնեմ շատերը նեղվում են, չգիտես ինչի, որ ասում են, բայց ես ասում եի զգուշացնում եի, ինչը իդեպ այդ մարդկանց, ովքեր նեղվում են, թայի խասյաթա, երիվի չգիտեմ ինչ, ասում որ այստեղ միացելն ակնդերում շատ ընդունված է քաղաքագետների մեջ, ովքեր որ ճիշտ կանխատեսում են, ասում են, կանաթա դաշեշտում են, որ որովհետև դա շատ կարևոր է, երբ որ մարտիկ հաշվետու են, Դու ինչ ես ասել 2 տարի առաջ։ Գիտե՞ք ինչ, մարդիկ կան, որ չեն ասել, կամ 20 տարի առաջ պատահական ինչ-որ միճար են ասել, ինչ-որ պատվերով, Ա ասենք ենթադրենք հիմա դա փորձում ենք դրկասն տեսեք, ասում էի, բայց մնացած այդ 20 տարիվ արանքում լրիվ ուրիշ բան են խոսում, լրիվ այլ գործունեությամբ են զբաղված օրինակ, հա։ Գիտե՞ք ինչ ու նա ինչու՞ն է կարևոր։ Կարևոր է, որ շատերը օրինակ հիմա Ա, օրինակ ասեն, ես ասում եի, ու հիմա մարդիկ մտնեն, թե կորնակ, ի՞նչ էր ասում 2 տարի առաջ, կամ ի՞նչ էր ասում 5 տարի առաջ, կամ ի՞նչ էր ասում 10 տարի առաջ։ Իմենք մտնեն նային։ Հետո հասկանան, այդ հետ զտեն իրենց մեջ, հա, ով ի՞նչ էր ասում։ Հիմա փաստը հետեւյալն է։ Ուր են գտնի վրա ռուս խաղապահները, երբ օրը ցերեկով Արցախում իրենց ներկայությամբ, ի դեռ որովհետև արդեն հաստատվել է, որ իրանք մտակայքում են եղել։ Ռուս այլ գործնախարարությունը հայտարարել է, որ ռուս խաղապահների գոտում է եղել միջադեպը։ Ավելին ասեմ, դեկտեմբեր այլոհետև Ռուսաստանը հայտարարել է, որ մենք ենք կանխել փոխհраձգության միջադեպը։ Այսօր Արցախի վարչապետը թե երեկ էր հայցարարը հայտարարել, որ երբ որ Հայաստանը Արցախը պատասխանել է դիաբտակության ժամը եւ ոչնչացրել են <coughs> երկու դիվերսանտի այդ ադրբեջանը դե խնդրը ռուս խաղապահների որպես իրենք մալվինները փոխանցեն։ Դից ինչ է ստացվում։ Այսինքն ստացվում է, որ երիկչի ռուս խաղապահների գոտի են մտա։ երիկչի վարկաբեկել են ըստ շատերի, որ ասեն, այի ադրբեջանը փորձում է վարկաբեկել ռուս խաղապահներին, հա, իբր թե։ Ահա։ երիկչի սպանել են արցախցիներին մի հատ էլ վերջում խնդրել են ասել նտվելի մարմիններն ենք եկել կամ իհարկե անել դասին դե բնականաբար բավոն ստեպա ու ինչպես կարծես բան չի եղել ինչ որ մի քեթեւ հայտարարություններ են տարածում դատապարտում են առանց հաստացական առանց ինչ որ կոպիտ ասենք ադրբեջանի հաթաթա տալու ու չէ որ իրենց պատասխանատվության գոտին է հիմա ինչ են խառնվել արցախցիները Չեմ որ զգուշացնում եմ, մտածում եմ, երևի մենք ենք հատուկ ճշնամական բաներ ասում, հատուկ իրենց այսպես սխալ բաներ ենք ասում։ Ես ընդամենը ասել եմ՝ Արցախը պետք է հասկանա, որ չի են կարող մենք զիջել Զանգեզուրի միջանցքը, որտեղ դա կլինի եւ Հայաստանի, եւ Արցախի վերջը միաժամանակ։ Զանգեզուրի միջանցք, եթե իրենք ընկան, Հայաստանը պետք է Զանգեզուրի միջանցք զիջի միայն նրա համար, որ իրենք ռուսական ապաստարներ կարողանան ստանալ անդորում հավաստիացնում եմ չեք ստանալու, որտեղ Ռուսաստանը այն վիճակում չէ, ընդհանեն <ժորդ> մի կապիտալով երկարաձգեք ռուսական զորքերի ներկայությունը Արցախում, ուրիշ ոչ մի բան չեք ստանալու, ոչ անկախություն, ոչ կարկավիճակ, ոչ ցեր ինքնազատ ռուսաստանի գազ, ոչ լներ դներ եկ դառնալու, հասկանում եք, դարնալու, հետ, ուղակի Հայաստանը կործանվի հանուն նրա, որ Ձեր սիրելի ռուս խաղապահները, որոնք դες չեն աջտպանում, չեն աջտպանել ու դիվերսիան կազմակերպած եր լավրովի աիցից հետո միան նշանակ։ Ինչը նկատեցին բազմաթիվ էքսպերտներ, բազմաթիվ անհատներ, որոնք արդեն շատ լավ հասկանում են ի՞նչ է կատարվում։ Միջակայացություն կա անգամ պարոն Չիբուխյան։ Տոկոմսկովյան աիցերի ցածը նման բաներ տեղի ունում Հայաստանի վրա ճնշում գործադրվում։ Բայց ամենը հետաքրքիրը այս ամենի ինչի մեջ եզրափակելով այս թեման, որտե՞ղ շ Ամենահետաքրքիրը այս ամենից դուք ինչն է որ ես երբ որ Լավրովը գնում էր Բաքու ես վստահաբար ասել եմ եւ հիմա բնդում եմ իմ ասածը բնդում եմ ուղղակի որ ինքը Ալիևին խնդրել էր որpիսի հարցակվի Հայաստանի վրա որովհետեւ իրենք կկlucեն հարց այդպես եվրադիտորտների մարգաբեկելու եւ Հայաստանից հանելու Ալիևը բացատրել է, որ ինքը չի կրակել այս պահին արաբացան։ Այսինքն գիտեք ինչ, ինքը գազի ցախում Գերմանիայի, այ դե Եվրոպայի, կներեք, ինքը գազի ցախում ենթադրենք Հունաստանին, չգիտեմ, ալբեր երկրներին, հա, ինքը գլոբալ առումով այդ համաձայնությունը կնքվում է եվրամիացյան հետ, դուք գիտեք։ Նաև վերջին շրջանում այդ մասին էին խոսում։ Ինքը ակնկալիքներ ունի Եվրամիությունից, որ իր նավթագազային ոլորտում նոր ներդրումներ կլինեն։ Հիմա երբ որ ինքը կրակում է Եվրադիտորթի վրա, Հերադիտակով, գրիչով, ինչպես ասում են, ինչպես ասում են հերթական, ասում է ասած մի 3-երեք չորս-չորսներ։ Հերթական ռուս գործակալը, որը ցավոք ծրտի Հայաստանի ապշտոնության նախարարը աշխատել եւ Շենքերի գույները բռնացնումը, բռնացնումը, ինչպես արդեն լեգենդներ են փաթաթվում, տիկնոջ համար գեստիկամ ամենուր դիգինե շեյդեր փոխում են ինտերիերը առաք փոխում են այդ գույնի կոպիտ ասած հա իհարկե ես հա մի քիչ ցարը հեղաշտում եմ բայց բոլորն է գիտեն ինչի մասին է խոսքը որ ասում է չէ վաղ համասն ունի ունես սպասքի ըմի չու բայց տալբեր տեղեր գրում են որ եւ այդ տունն է իրանը եւ 파rizun տունն եւ aliyev-ը դեռ շնորհում գրիչով եւ հերադիտակով մարդիկ հարցը բեսկպետ չեն։ Եթե գրիչը ու հերադիտակով մարդիկ չլինեին, հիմա կլիներ մասշտաբային հարցակում Հայաստանի վրա։ Հենց այդ պատճառով ալիևը չի քննակում Եվրոպա Եվրադիտորների վրա, որտեւ նա դրանով քննակում է Եվրոպայի վրա։ Եվ որից հետո որևէ գազային նախագիծ անցկացնել Եվրոպայում կամ իշր պայմանագրեր կամ առանց դա էլ դուք տեստում եք հիմա եվրամիությունը базмаթիվ բանած, այսինքն բազմամթիվ անդամներ վերաբերմունք են ցուցել Եվրամիությանը բանաձև ընդտումեց Ադրբեջանի դեմ Մագի դատարանը միշտ միջոց սկիր առելու մասին որաշին կարծիքով։ Բարև մուտքը Լիովին աջակցում է Հայաստանին։ Իհարկե չի պատժում Ադրբեջանին, որովհետև հարթակը բահի բանակցությունների, որտեղ եթե հիմա Եվրոպայությունը սկսի պատժել Ադրբեջանին, նշանակում էլ բանակցությունների հույս չկա։ Իս գետնի վրա այսօր ասենք Եվրամիության դիտորդներն են կանգնած, ասեսքան եթե Ա տաժեն եւ մեկուսացնեն, նա շատ ավելի վտանգավոր գազան կդառնա եւ ավելի լավ ո որ նրան հույսով պահեն եւ ստիպեն աստիճանաբար ապարտաձրեն, ինչպես արած օրինակ Բլինքենը Մյունխենում, երբ որ Ալիևը շատ խելոք, հետո հայտարարեց, որ երկու տրակով են ուզում բանակցել ամերիկացիները Հայաստան-Ադրբեջան եւ Արցախ-Ադրբեջան, ինչը հենց հույսն է արցախցիների։ Այ եւ այդ արմուով ես վստահ եմ, որ Լավրովը իրոք ցանկացել է, որպեսի հարցակվեմ, բայց քանի որ Ալիևը չի ուզում կրակել Եվրոպայի վրա, իսկ այս դեպքում ես հասկանում եմ, որ եվրոդիտորները նաեւ ամերիկյան նախաձեռնությունն են, ամերիկյան այսպես էս փոխանցումով են իրականացվել, բնականաբար Ալիևը հալավրովին առաջարկել է էլի ռուս խաղապահների հեղինակության հաշվին, բայց գիտեքի՞, եթե ինչ-որ մեկին թվում է թե ռուսաստանի արդեն հետաղքիր է իր հեղինակությունը, եթե մի երկրի աշխարհի, ասենք ենթադրենք, երկրների 80%-ը տեսականորեն, հա, ամ, ան반ում է ֆաշիստ, նացիստ, ագրեսոր ԵՒ, այլ եւ այլն בורակումներով այլ այլ ինչ հերինակցալ մաս իր է խոսքը կամ ինչ խաղապահների հերինակցության մասին խոսում Բա, չու, չույն, ուղ, են խոսում արցախցիները նրանքի բուխցան չենել ուզում ունենան նակ մոռացել են հերինակցությունը նրանք իրենց առորիական օրվա շահն են հետապնդում եւ ըստ էութության լաբրովի հետ պայմանավորվել են որ ալիևը չի համաձակվում գրակել որտեղ եվրադիտորները ապահովում են հայաստանի անվտանգությունը եւ որոշել են արցախցիներին սպանելով շանտաժ անելով ստանդարտ զանգեզուրի միջանցքը եթե դուք հարցունեք խնդրեմ այո պարոն Չիբուխյան ես հարցունեմ այն մասով որ գուցե ռուս խաղապահների հեղինակությունը այդքան էլ այս պահին չի հետակրկրում ադրբեջանին եւ ռուսաստանին բայց իրենք իրենց այս գործողություններով ավելի հիմնավոր չեն դարձնում Երևանի այն պնդումը որ արցախում միջազգային ներգրավածություն պետք է լինի ներկայություն պետք է լինի թեկուզ փաստահավաք առաքելության տեսքով Եվ այս առումով Արցախի դիրքորոշումը ինչպիսին պետք է լինի, մենք սպասենք նաև հստակ դիրքորոշման հայտնում Արցախի կողմից։ Ես կանխատեսում եի ձեր հարցը, դրա համար ասացի, որ եթե հարցուներ քննեմ, որտեղ հասկանում եմ, որ հիմա Արայի Խարությունյանի բանին պետք է անդրադառնանք հայտարությանը, տեսեք, Արայի Խարությունյանը եւ եւ, և, և նախ վարչապետ նա, նա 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 Փաշինյանը Ֆրանսի Համալսարանի Ֆլատսատի Համալսարանը հը գեյդեցի չեմ ստանալ դիմանկարը, նա ասեց որ Փաստահավաք խմբի աննորաժտություն կա Արցախում։ Այսինքն Փաստահավաք դիտորդական նմանատիպ մի բան, ինչ որ իրականացվում է Հայաստանում։ Ա բացատրեմ, ես էկ Արցախի իշխանությունները գնում են ռուս խաղապահների, այսպես ասեմ, խաթերով ցանկությամբ, ռուսների խաթերով ցանկությամբ, պարտադրանքով, ես չգիտեմ ինչով։ Բայց երբ որ դու գնում ես, երբ որ քեզ միացնալու հանգները ասում է, եկեք միջնորդական ֆարմա ստեղծենք, քեզ սուբյեկտ սարքենք։ Տնենք բանակցություններ 10 տարիներով բանակցեք, բերենք բնականաբար մի քաշ գային դիտորդներ։ Դու ասում ես գետի վրա, ռուսներն են, մեր եղբայրներն են, չգիտեմ ինչն են եւ այլն։ Դրանք ասում է շատ լավ։ Ես ուզում եմ ռուսների միջնորդություն։ Բանակցեց, մենք բանակցի օքեյ, մենք ողջունում ենք, ուրեմն դուք երկում հարց ու տուցեք, ինտեգրվեք, ինչ ուզում եք, արեք։ Մենս խաղացուն է պետք է դարած أشրջանում։ Մենք մեր սկզբունքները չիներ ու որ մենք ուղակի վերցնենք ձեզ տանկ Ադրբեջանի, որտեղ մենք ունենք սկզբունքներ։ Մենք պետք է այդ բանակցությունների ընթացքում հասկանանք, հա, կարողական այնպիսի հանգամանքներ, որ մենք կարող ենք չդիտարկել տարածքային ամբողջականությունը առաջնահերթություն։ Իսկ դա գաղտնիք չի։ Մենք մոլորես հասկանում ենք, որ արևմուտքի համար տարածքային ամբողջականությունը առաջնահերթություն է։ Անդորում, ես հիշում եկ բազմից ասել եմ, որ այն մարտիկ, ովքեր ասում են, որ մենք կարող ենք 20 թվականի կարտեզո Վիլսոնի, չգիտեմ Տիգրան Մեծի ինչոր տարածներ պահանջենք, այդ մարտիկը ստում է, որտեղ երկրորդ ժամաշրջանի պատերազմից հետո Բրիտանիա ինֆրացիան ինքան տարածներ կորսրեցին։ Եվ հիմա որովևէ հավակնություններ չունեն։ Եվ այդ մարդիկ չեն հասկանում, երբ որ դու ասում ես, այլ ընդք չեն հասկանում, որ դու ասում ես, ես պիտի 20 թվականի, որ, որից հետո բազմատիվ պայմանագիրը կընկվի։ Բազմատիվ պայմանագիրը աստեության նախորդը կընկնելով, հաջորդը կընկնելով, նախորդը չեղարկվել, հասկանում եք։ Այսինքն մեկը մյուսին հերկել են այդ պայմանագրերը, կընկեն, կընկեն են, եւ որբե եթե հանկարծ հետ գնաս դու այդ պայմանագրերին, դու ինքան պայմանագիր պետքա չեղարկես։ Անքան պայմանագրեր պետքա ճեղարկես որ դա արդեն դառնում է գլխացավանք դա դառնում է դատական դատակ process դա 10 տարիներով կոնֆլիկտ կոնֆրոնտացիա եւ այլն դրա համար արևմուտքը հասկանում է որ ինքը չի կարող գնալ 18 թվական կամ 20 թվական կամ 21 թվական testեն ինչպես են Լենին ու Ստալին Արցախը տվել Ադրբեջանի ինքը հասկանում է դա ինքը գնաց այդ այդ նախադեպը ստեղծեց իսկ դուք գիտեք որ թարապես արևմուտքը օրակ հատկապես միջազգալ նախադեպային իր ամսի վրայ հիմնված Այո, բան, իրավական դաշտը, հա, նախադեպային իրավունք եղավ կապչունի, այդ նախադեպային իրավունքը միանգամից արդեն հիմք կարող է հանդիսանալ հաջորդ դատավճրի համար, ընդհանրենք, հա։ Ա, եթե դու ընդհանրապես եւ արևմուտքում այդ նախադեպային իրավունքը շատ հա, կարևոր եւ հարգված հասկացություն է։ Մեկը նման բան արեց, աշխարհում կարող է հարյուրավոր նման պահանջներ ու կոնֆլիկտներ հազարավոր մեկը մյուսի դեմ սկսվի եւ ամեն ինչը վերածվի քաոսի։ Դրա դե համար այսօր արևմուտքին ավելի հասկանալի է, երբ որ դու ասում ես ինձ ուզում են ոչնչացնել, այդտեղ նրանք հասկանում են։ Եթե որ դուք ասում եք, ինձ պետք է անջատում հանուն փրկության, որտեղ եթե չանջատվեմ, տեսնում եք ինչ են անում, հա, տեսեք ինչի՞մ ես ասում, որ անցած տարի շանսերը ավելի քիչ էին, որտեղ արևմուտքս մեկ տարվա ընթացքում ռեալ տեսավ Ադրբեջանի քաղաքացիությունը, որ լաչինի միջանց կարող են փակել, կարող են մտնել դիվերսիաններ իրականացնել, Ալիև ասում է, դուրս եկողներին բարի ճանապարհ, հա, ասեսեք մարտիկ տեսնում եմ, որ ցեղասպանությունը իրականացվում։ Դրա համար Արևմուտքի վերաբերմունքը կտրուկ փոխվեց նաև Ար որ հատուկ շեշտեց, որ այս դեպքում տարածքային ապահովչականությունը հեչել ապակացի ազգերինքտերոշումը հեչել ապակացի տարածքին։ Իսկ մենք շատ լավ գիտենք, չի՞մ եւ նույնը տարածքային ապահովչականությունը մեծ հաշով ավելի առաջնա հերթ է, եթե այսպես ստախոսությամբ եւ կերտիկով չզբաղվենք, հա, հա, ասում ենք, որ հավասար է, բնականաբար նշված է, բայց իրողությունները աչքարին նայելով մենք տեսնում ենք, որ իշտ արտածքային ամբողջականությունը առաջնահերթություն է դարվում ողի վրա ինչպես շատերը սիրում են աշխատել։ Եվ դա շատ լավ հասկանում է Ադրբեջանը դրա համարել այսքան համարցակ է։, այս համար է. Ա, Այո, բայց միաժամանակ Աղլիևը հասկանում է, որ տեսեք, սա ինչ որ հիմա իրենք անում են, սա ցայտնոթային է։ Ես վստահեցնում եմ ձեզ, հաջորդ իսկ ուկրաինական հաջող հակագրուհից հետո Ալիևը խորը փոշմանելու է այս քայլի համար, որտեղ մենք ասել ենք, մեր ճակատագիրը այսօր որոշվում է Ուկրաինայով։ Այսուկի Ալիևը շատ լավ հասկանում է, որ արևմուտքում, եթե ինքը մտավ միջնորդների հետ բանակցությունների մեջ Արցախի համար, ինքը Արցախն է կարող է չստանալ գդը շատ լավ հասկանում է դրա համար ինքս նման լգտիության դիմում որտեղ հասկանում է ուր է տանում արևմուտքը տանում է երկարատև բանակցություններին հայաստանին հանում է կոնֆլիկտից որովհետեւ հայաստանը չմնա շանտաժի տակ հասնում է նրան որովհետեւ այնտեղ beren միջազգային դիտորդներ, փաստահավաք կլի, զինված կնիական չի, խաղապահներ կլի մակի հաստատված թե չէ որից հետո ալիևը թփրտալ, պատրոն արցակել չի կարող եթե արցախում լինեն մակի խաղապահներ հա եւ ինքը էս հերանկարից սարսափելով Ինքը հաշվում է մի բարձ բան, որ ինքը ռուսների հետ էս վերջին ավանտյուրան, այսինքն էս գնացող շանտաժը Հայաստանի հանդեպ պետք է անել, պետ որ գոնե Զանգեզուրի միջանց կստանա, կամ եթե չէ, ալիևին երկու տարբերակներ ձեռնտու է։ Ինքը ամեն ինչ անում է ռուսների իմացությամբ, որ եթե ռուսները հանկարծ գնան, ենթադրենք, այս այդպես ստացվի որ ռուսները պետքա կա դուրս գան, որտեվ իրենք նախնական պայմանավորվածություն ունեն ցեր Զանգեզուրի միջանցը փոխանակել ռուսների մնալու հետ Արցախում։ Իմայ ինքը հասկանում եք, ասում եք 25 թվական միջև ձեր ժամանակ, եթե ռուսները 25 թվականին չգտնածին միչածներ Զանգեզուրի չտվեցին իրենց ուզած, Ալիևի Ռուսաստանը միջև կոնֆլիկտը սկսվելու։ Լուրջ, հասկանում եք։ Արցախը ունի երկու տարի ժամ, տարի ու կես ժամանակ, որբիսի աղաչի միջազգային հանրության ապացույցի, որ իրենք ունեն միջազգային հանրության կանոնիկ։ Արցախը պետք է խնդրի միացյալ նահանգներին, եվրոպային, որը պitsi իրենց ֆրկեն ցեղասպանությունից։ Արցախը պիտի բարձրացնի, որ ռուս խաղապանները չեն ապահովում անվտանգությունը եւ խնդրի ինչ-որ մի ֆորմատ ձեւավորել, այստեղ կարող է ասել ռուսաստանի հետ անգամ ոչինչ, եթե այսպես դիվանագիտորեն ասած չեք ուզում շատ սիրեք ասեք մենք պետք են միջազգային խաղապահներ ռուսները կարող են մնալ պայմանավորվել կավելացենք բայց մենք պետք են միջազգային խաղապահներ այսինքն արցախցիք պետք է կա հասկանան որ այսօր կամ իրենք դիմում են միջազգային որտեղ էլի այդ կարգավիճակը ախր իրենք պահանջում են ոչ թե ռուսաստանից է իրենք պահանջում են միջազգային հանրությունից իրենք այսօր ռուսաստանից ուզում են որպես միջազգային հանրություն ասում են հիմա դուք ռուսաստանին ընդունում եք ֆաշիստ agressor բայց խնդրում եմ թող ռուսները մնան արցախում մենք իրancs ենք սիրում խնդրում ենք ձեզ մենք լնը դնը ենք ճանաչում մենք ուզում ենք նա Շենկեմես մոտ, հ оккупаացիայի տարի դարձը։ Ոչինչ, մենք էլ թողեք, մենք անենք, բայց խնդրում եմ ճանաչեք։ Մենք չենք կարող ճանաչել, որ Ուկրաինայում մարդ են սպանում։ Ինչի՞ մենք պետքա ճանաչենք։ Չէ, որ ռուսները մեզ բարեկամներն են։ Մենք չենք կարող դատապարտել այդ ագրեսիան։ Ժողովուրդը մեր չի, չի հասկանում ռուսներինա երկրպագում։ Ուզում եմ ռուսները կոտորե են ընդդեմ ուկրաինացիներին, հա։ Կներեք, բայց մեկա դուք պետքա ճանաչեք մեր ստատուսի իրավունքը հասկ հանջում եք աշխարհից արև մուտքից որովհետև ճանաչողը իրապես լինենք էլի։ Միացյալ նահանգները, Ֆրանսիան, Գերմանիան, Մեծ Բրիտանիան չճանաչեցին, չի ճանաչվելու։ Հա։ Գիտեք փշկալի դրվածք։ Հիմա որpեսի դուք ուզենակ լինի ինչ որ հույս ունենակ, ինչ որ անկախության, այլ ինչ որ դուքանում եք տոտալ 180 աստիճան սխալա։ Սխալա։ Դուք եսպես կօգտանում եք Արցախը։ Ուղակի կօգտանում եք Արցախը։ Դուք ասիք են, այո, ես հասկանում եմ որ դժվար է, բայց ես իրի վիճակում ենք մենք։ Դուք ասում եք մենք չենք, մենք երկրպագում ենք ռուսներին, սիրում ենք իրանց, իրանք քող կոտորեն էլի Ուկրաինայում, Ուկրաինացին։ Ինչ կա էլի խնդրում ենք, թողեք են, թող են, թող կոտորենք, բայց դուք իրան մանդատ տվեք ռուսներին, թող իրանք մնան, մենք իրանք սիրում ենք։ Հա լավ ասում ես այդ այդ ցեղասպանությունն անում թողանեն, բայց մեր ցեղասպանությունը կարևոր է, այ թող մեզ չկոտորեն, Ուկրաինացիներին ոչինչ։ Հիմա այս անպ ինչ կարող եք բացատրել սա տرامբանությունա թե՞ չէ այսպիսի տրամբան ծուջ հիմա Պարանջի բուխչան այս ահաբեկչություններից հետո Ստեփանակերտ Բաքու ուղիղ շփումները ակնկալել նման շփումներ թե՞ ոչ երբ այսպիսի լարվածություն է արաբերություներում եւ որ նպատակահարմար են արդյոք այդ հանդիպումները երբ Ադրբեջանը իր օրակարգից շիրաժարվում Արցախն էլ չի պատրաստվում ինտեգրվել ինչպես պահանջում է Բաքուն տեսեք, այս միջադեպը ամեն ինչից կարելի օգուտ քաղել։ Ամեն ինչից պետք է կարողանալ շահ ունենալ։ Իհարկե, ես կոնկրետ ողբերգության մասին չեմ խոսում, ես ցավակցում եմ զոհվածների ընտանիքներին, գիտեմ մեկնել փոքրիկ նորերի նորացիվացիան չի, յուրաքանչյուր քանկը կարևոր է։ Իրոք ցավակցում եմ եւ Արցախի իշխանությունների եւ ամբողջ ժողովրդի դիրքորոշումը դիր քորոշումը եւ չհասկանալը իրականությունը դեռ շատ կյանքեր է խլելուի թե այդպես շառնակի որովհետեւ Հայաստանի նկատմամբ շանտաժը չի վերջանալու իսկ Հայաստանը որևէ կերպ չի կարող գնալ այդ շանտաժին որովհետեւ իրենք ուզում են ոչնչացնել Հայաստանը ասինքն մայր հայ, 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 հայրենիքը չի կարելի զոհաբերել չի կարելի զոհաբերել հանուն ռուսների մի քանի տարի ավել մնալու Արցախում Հասկանու՞մ եք, այսինքն, ասեք ոչ թե ան համար համեմատելու չեն, կան անհամա, ան համարժեք են։ Սա абսուրդ է ընդհանրապես այդ մասին խոսելը։ Սյունիկը Հայաստան է, Հայաստան մնալու է, հայ-իրանական սահմանը մնալու է, որտեղ դա հայաստանի գոյատևման եւ զարգացման միակ ճանապարհն է ապագայում։ Եթե մենք այդ դա չպահպանենք, Հայաստան չենք պահպանելու։ Եվ սա թող բոլորը Արցախում այսպես ականջողանեն, ականջ, եւ քախեն եւ հասկանան, որ այդ ակ խաղերը հայաստանի շանտաժանելու չի անցնելու ոչ իրենց իշխանությունների կողմից, ոչ ադրբեջանի, ոչ Ռուբեն Վարդանյանների, հա։ Հետևաբար ուշքի է պետք գալ։ Հիմա քրքին ունենք լույս։ Իդեպ, այս առիթը բաց թողնելով, ինչու եմ ասում կանա, ադրբեջանի սխալից, որտեղ ադրբեջանը ճարահատյալ սխալ է անում, ինքը չի կարողանում դեմ դուրս գալ բանին, որովհետև դուք տեսաք Լավրովն է, Բայրամովն է ամենա անհանգստացնող հարցը այդ եվրո դիտորդներն են, որով իրենց բկին են կանգնած, տեստում են։ Հիմա հասկանալով, որ Հայաստանի վրա հարձակումը խիստ վտանգավոր է Ադրբեջանի համար, իրենք սկսելու են Արցախը շանտաժի ենթարկել։ Այսինքն սپانել, ահապեկել որ որբիսի արցախցիների կողմից էլ ճնշումը հայաստանի վրա ուժեղանա, հայաստանը ստիպած լինի գնալ զիջումների, չի լինելու այդպիսի բան։ Հայաստանը չի կարող տեղ չունի զիջման։ Հետևաբար այն ինչ որ առաջարկում է արևմուտքը իդեալական է արցախի համար այս իրավիճակում։ Հետևաբար ինչ է պետք ասել։ Պետք է կըրկնել ամերիկյան տեսակետը։ Այսինքն, հիմա ելնելով էս ամենից, արցախցիները պետք է ասեն՝ «Խնդրում ենք, այսքանից հետո մենք չենք կարող խոսակ։ Մենք շատ սխալ ենք արել» շատ զայրահեղ սխալ են կարելի, որ մենք գնացել ենք ուղի շփման Ադրբեջանցիների հետ։ Դա միջնորդություն, դա հայտարակություն էր, դա catastrophe էր, ինչ որ իրենք արեցին։ Իրանը իրենց գլխին սարկեցին ժողովրդական լեզվով ասած։ Ոչ, իրանք պետք է ասեն հիմա այս քանից հետո մենք հրաժարվում ենք ուղի խոսել ադրբեջանցիների հետ։ Տվեց մեկ՝ տվենք մեզ միջազգային հարթակ, միջազգային երաշխիքներ եւ մենք պատրաստ ենք նստել ադրբեջանցիների հետ խոսեք։ Դուք եք կը լսեք մեր տեսակետները, ադրբեջանները կը լսենք կը համաձայնեն եւ այլն։ Այսինքն, այս ադրբեջանական սխալից Արցախցիները ունեն լիարժե լիարժե հնարավորություն օգտվելու, եթե ելի չանեն, եթե ելի չանեն, թող ոչ մեկին չմեղադրեն։ Պարոն Չիբուխյան, ադրբեջանական սպառնալիք դուք շատ ճիշտ նկատեցիք ոչ միայն արցախի ուղությամբ են այլև հայաստանի ուղությամբ եւ ադրբեջանը ստիյցիան երբեք չիэл հրաժարվի այդ սպառնալիքներից մանավանդ որ ունի ռուսաստանի աջակցությունը բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հավիրեմ պետ դեպարտամենտի ավակ խորթական լուիզ բոնոնի այն արտահայտության վրա որ խաղալ համաձայնագիրը պետք է հաստատուն լինի եւ բխի կողմերից այլ ոչ թե միացյալ նահանգներից կամ որևէ այլ երկրից Ա, այս արտահայտությունը ինձ համար կոնկրետ որպես լրագրող կարծում եմ հասկանալի կլիներ եթե դիմաց ադրբեջանը չլիներ կամ առնվազն հնարավոր լիներ ադրբեջանին քիչ թե շատ կարուցողական դաշտ ^{*} նել մենք ինչպես ենք պատկերացնում խաղալ համաձայնագիր ոչ ազդեցիկ միջնորդի օգնությամբ երբ կողմերը այսպես ցայրահեղ դիրքորոշումներ ունեն։ Ա, ուրեմն տեսեք։ Ես ձեր հարցին མ་հասա պատասխանեցի իմ առաջին պատասխանում։ Երբ որ ամերիկացիները տեսնում են, որ Արցախը արհամարում է իրենց քարտիկը, չէ որ ըստ էության, գիտեք, իր նայեք Հայաստանում լավ չեն պատկերացնում Արևմուտքը։ Ես հիշում եմ, միշտ մեր եթերներում ինչքան են խոսել, որ կան մարդիկ, ովքեր ցայրահեղացնում են спаսումները Արևմուտքից։ Գիտեք, Արևմուտքը շատ-շատ բան կարող է տալ Հայաստանին, բայց եթե լուտ, կի, դու սխալ ես մտել ու արևմուտքին, եթե դու ասում ես դու պարտավոր ես, դու պտի, արևմուտքը ասում է ես քեզ ոչ մի բան պարտավոր չեմ, դու որ ես դասնակիցն ես 30 տարի բանը, հյուսիսային ënկերոջը գներեք անհարմար տեղում նստած ես եղել, ինչեւ հաստաղիկը բարձրացել է իր։ Ամեն ինչ տվեցիր, ինձ ինձ բան տվել ես։, ես, ես, եդու, ես, ես եդու, սաղ բնօբյեկտներդ ամեն ինչ կապեցիր, տվեցիր հուսիսային հարը։ Ինձ դից ինչ ես ուզում։ Հիմա հարցը հետեւյալն է։ Այո, իրենք շահեր ունեն, բայց կրկնում եմ, իրենց համար առաջնահերթը խաղաղությունն է տարածաշրջանում։ Արևմտյան, ըստ երբեւս աշխարակարքի տեսանկյունից, եկեք հանկարծฉալ չհասկանան ինձ մարդիկ։ Աշխարակարքի տեսանկյունից, արևմուտքի համար արդարը նաև Ադրբեջանի պահանջն է և գիտեքի չի է բանակցությունները շարունակվում իրենց համարև արթարի ադրբեջանի պահանջը և արթարի արցախի պահանջը դրա համար կա դրա համար են շեշտում չէ տարածքային ամբողջականություն և Ա, ազգերի ինքնորոշում։ Այսինքն սա էս էս ինչու են էսքան տարիի բանակցել, ինչու են նստել սեղանի շուրջ, ինչու են վերել են Ադրբեջանի, վերել Հայաստանի սկզբից Արցախին, ի՞նչն էր խնդրը, որովհետև արևմուտքը հասկանում է, որ սա սպეციფიկ հակամարտություն է, որ չի կարելի այստեղ միանշանակ ասել, որ Ադրբեջանի տարածքային, տեսեք, Լավրովն է ասում, չէ՞, օկուպant, Լավրովն է ասում, չէ՞, որ մեկ ճանաչում է Պուտինն է երկու-երեք անգամ ասել է պատվիրzystո, մեկ ճանաչում ենք Ադրբեջանի տարածք միացյալ ազգերու ֆրանսիան դեպարաբերաբար դնեն կրկնենտա չէ իրենք հասկանում են որ սա սպეციֆիկ հակամարտությունն է իրենք հասկանում են որ նյուանսներ կան այստեղ եւ եւ իրենք եթե նկատեիլ եք անթած շեշտում են որ կան նրբություններ կան բաներ որը շուտ պետք է բանակցել համաձայնության հասնել այսինքն եւ իրենք անթած շեշտում են երկարաժամկետ Հիմա արևմուտքին հասկանալու համար պետք է մի բան հասկանալ։ Մենք որևէ բան չենք արել այսօր արևմտյան աշխարհի եւ մենք արևմտյան աշխարհի մաս ենք եւ մտածելակերպով եւ այլն։ Գիտեք ինչ է արևմուտքը, մենձ ինքը հիմա օկնում եւ նախ որտեւ իրոք շահ ունի տարածաշրջանում, բայց երկրորդը, եթե ինքը հասկանար, որ ոչ մի բանից կարճելու հնարավորություն չկա, ինքը դեռ պես մեծ չես օկուշ չեր օկնի։ Հարցը հետեւյալն է, որտեւ մենք հర్చակենք մեծ ժողովթավալ։ Այլ հարցը, որ ես չեմ <shy> քննադատում այդ ժողովրդավարությունը, որը շատ անգամ ձևական է, որտեվ ամեն <shy> մեկին ամեն ինչ, այսինքն եթե դու տալիս ես օտարերկրյա գործակալներին մամուլ հարթակներ եւ ասում ես արեք ինչ ուզում եք կործանեք այս երկիրը, դա ժողովրդավարություն չի։ Դա ժողովրդավարություն չի։ Եթե կոռուպցիան կերպանա փոխվել է, դա ժողովրդավարություն չի։ Այսինքն բազմատիվ հարցերով, հա։ Հա, բայց մենք չենք կարող նայվ հետքեր, որ այ դու ամենայնիվ Հայաստանում կա խոսքի ազատություն։ Այսինքն այնայհ <N> հա այսպես ասած հարմար առիթ է մրցակցության այլ հարցը որ պետությունը շատ լավ գիտի այդ ռեսուրսներում ձерքում են եւ պետությունը այդ մրցակցությունը արդար դարձնելու համար նախ պետք է գործակալական ցանցերը փակի հետո նոր ասիա հիմա մրցակցեք որտեւ մեր հերոստատեսության հերոստալիկների հայկական կայքերի մի ահռելի մասնաբաժին, եթե ոչ չի ֆինանսավորվում ուղի Ռուսաստանից, ապա այսպես ասեմ, անուղակի է ֆինանսավորվում, ալբեր, այսպես կեղտոտ ճանապարներով կամ ֆինանսավորվում է, այսպես ասած, իրենց հինգերորդ շարասյան կողմից Հայաստան։ Հասկանու՞մ եք։ ասենք ան միակ բանը, որ արավ մուտքը եւ ինչի, եւ եւ այն ապտակը, որ հասցրեց արավ մուտքը Հայաստան, որ մենք ինք կետնահանջ ապրեցինք, դա շատ լուրջ է։ Դա չդրա հետեւալ, եթե հիմա էլ այսպես մեր իշխանությունները մատների արանքով նայց էt ամեն ինչին, դրա հետ եթե մի հաջորդ տարի մենք նահանջ ապրեցինք, մենք կդառնանք իսա ժողովրդավարություն եւ այդ այդ ժամանակ արդեն լուրջ հետևանքներ կանեն մեր նկատմամբ։ Դուք տեսեք ինչքան են սարել Վրաստանի հանդեպ արաբգություն։ Դուք տեսակ ուղակի մերժես թե գնացությունը Վրաստանի։ Իմ այլ ասում եմ, որ եթե ինքը պետք է հարավիրվեր ՆԱՏՕ-ի գագաթնաժողով եւ շատ մեծ էր հավանականությունը, որ այս իրավիճակում Վրաստանին կընդtuneին ՆԱՏՕ կամ գոնե տեխնացու կդարձնեին, հա։ Վրաստանը կործրեց իր հնարավորությունը այս պահին, որովհետեւ որովհետեւ Բիձինա Իվանիշվիլիի խունտան Վրաստանում հասկանում է, որ երբ որ արևմուտքը ըը վստահաբար նորից վերադարձավ Վրաստան, իրենք չեն կարող լինել իշխանության։ Հետևաբար Վրաստանի իշխանությունները հստակ անում են, հստակ Պուտինի հետ են եւ հստակ հասկանում են, որ իրենցը բաց չի ներվել։ Չներվելու Սահակաշվիլիի բանտարկությունը, չներվելու այս ա օտարիֆիկա ղորցակալների մասին օրենքը, չներվելու բազմաթիվ նյուանսներ ներբությունները, որոնք տարիներ շարունակ երվացրել են Վրաստանը արևուտքից, հա։ Իրենք դա լավ հասկանում են եւ իրենք պայքարում են այս ցեփական իշխանության համար, իրենք գնում են դեպի դիկտատուրա, գնում հասկանու եք Հայաստանում ինչ ուղղությամբ են գնում այս իշխանությունները հիմա Արցախի շրջապակման այս ֆոնին քաղաքականությունը ինչպես գնաթենք Հայց եմ ասում Հայաստանում ստիպած հասկանալով որ ես բազմիցս այդ մասին խոսել եմ ոչ այնտեղ էլ այսքան եթե դառան եվրասիական միության կա մյութերական պետության մաս կամ ռուսաստանի մաս այն մարտիկ ովքեր մտահոգված են սիրիայով այսինքն այն մարտիկ ովքեր ռեալ ռեսուրսներ ունեն երկրի կառավարման կամ ազդեցությունը երկր կամ ունեցած կունեն շատ մեծ ե, այդ մարտիկ հասկանում եմ որ ցանկացած պայմանական ռուբեն վարդանյան ռուսաստանից գալու եւ ամեն ինչ ձեռք վերցնի ես կենք ամեն ինչ կորցնելու են իրենք կորցնելու ռեալ կառավարման լծակները հայաստանում հա այս մարտիկ հասկանում եմ որ երբ որ գնան արևմուտք իրենք մրցակցությունը չեն դիմանալու եւ շատ դա կարող է հայաստան ստեղծելու այն նոր քաղաքական էլիտա նոր տնտեսական էլիտա որը ես ցկսելու եմ հելադրել հայաստանի քաղաքականությունը որը սկսել է պինտ պահեր օրենքներ ամեն սխալի դեպքում դիմել միջազգային դատարաններ եւ այլ եւ այլ եւ վերահսկողությունը հայաստանի նկատմամբ մեծացնել եւ ստիպված պետք է է կոռուպցիան վերացնել ստիպված եւ եվրադիտորտների գալով tesek էլի վարվում է երկակի քաղաքականություն բերվում են եվրադիտորտներ բայց զուգահեռաբար և վստահեմ արևմտքի պահանջով եւ արևմտքի вахից իրենք վերականոում են ամուրսալի իրավունքները, ընդհանրենք, հա, վլիդիանի իրավունքները եւ գումարած արևմտյան ներդրողների, ամերիկյան ներդրողների իրավունքները փոխարենը ռուսական գործակալները, օրինակ, հա, Մհեր Գրիգորյանն ու Վահան Քերոփյանը կառավարությունում ամենից առաջանում որ այդ արևմտյան ներդրումը վերջ գումարները վերծվում ռուս-խազախական բանկից, այ այս երկակի քաղաքականությունը երկակի ստանդարտները, այս փորձել արանքում մնալը, ինչի մասին, ինչքան ժամանակ է, ելի առաջին օրվանից ասում եմ, չէ՞ չեք կարող մնալ արանքում առանցում մնալը անհնար է իր վիճակում պետք է հստա եւիչ կա շուտ կողնորոշվի հստակ կողնորոշվեք ել չեմ ասում չեմ ասում կտրուկ ամեն ինչ մի անգամից պետք է անել հա բայց գոնե գործել ամ կերպի մեջ պետք է ազնվություն տեսնել տեսնել, տեսնել որ դու Միևնույնն է հաշվում ես, որ դու տարբերակ ճունես։ Միևնույնն է հաշվում ես, որ ստեղ քես կօգտանալու են։ Բայց հույս ես փայփայում կարողա Ռուսաստանը ազդեցությունը թուլանա, բայց չկօգտանվի ես էլի արangkում մնամ։ Կարողա Ուկրաինայում արագ պայմանավորվեն, ես շառնակեմ էլի senz արangkում մնալ։ Չէ։ Արդեն չի լինելու առանքում մնալ, եւ Եվրադիտորտների եվ գալը ես զգուշացրել եմ, ոչ մեկ թող չփորձի հանկարծ էլ ման խաղեր տալ։ Եվրադիտորտները չեն եկել միայն աչքերի համար, Եվրադիտորտների հետևից այս երկու տարվա ընթացքում գալու է արևմտյան կապիտալը։ Եթե չեկա արևմտյան կապիտալը, Եվրադիտորտները չեն մնալու։ Սա թող ակաժներին ողանեմ, որտեւ արևմուտքի համար գետնի վրա, որpիսի քո անվտանգությունը կարող է ապահովել ապարտածի չունենալ զորք Հայաստանում։ Կարևորը ունենալ, օրինակ, ենթադրենք ամուրសារ աշխատի ջերմուկի մոտ Սյունիքում Google-ի հիմնարկ բաց են, ասենք ենթաներկ ամերիկյան։ Եվ ոչ մեկ ուղակի այդ ուղությամբ չի գրակի։ Սա շատ կարևոր է, հասկանու։ Հսա է գլխավոր։ Հիմա Հայաստանի իշխանությունները հրճակել են ելնելով է սիրողությունից, որ Ռուսաստանում իրենց համար շատ ավելի դժանալն է, որտեվ այդ դեպքում ուղակի պայմանական Ռուբեն Վարդանյանը գգա պայմանական Տաշիր նա կը պայմանական ասենք Սամվել Ալաքսանյաններին կը պայմանական տարի Սամվելները կը կամ պայմանական չգիտեմ Գագիկ Ծառուկյաններին եւ կը ասեն գիտեք ինչ այս քո տունը ինձ շատ հոկե հարազատ է թվում ուրեմն փաստաթղթերը երկու ժամից իմ մոտ լինեն սեփականության ես քեզ կարող եմ սրա համար վճարել 2000 դոլար եւ եթե դու հանկարծ այդ բանն հակասես ամենայնիվ ռուսական մտածելակերպապուտինյան եթե դու ինձ հակասես եթե 2000 դոլարի փոխարեն դու ինձ մի հատ ներ վրայից կտաս 10 միլիոն դոլար հա Սայա, եւ սա շատ փայլուն հասկանում է եւ Սանվել Ալեքսանյանը, եւ Գագիկ Ծառուկյանը, եւ Սերս Սարկիսյանը, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, հա, հասկանում են, որ իրենք ուղղակի մի վարքանում կդառնան ոչ մեկ։ Ոբայց այն չի նշանակում, որ իրենք չեն սիրում Ռուսաստանը։ Չի նշանակում, որ իրենք չեն սիրում ռուսներին, ոչ։ Ժամանակին, ասում, իրենք հասկացել են, որ ռուսները վերցնում են ամեն ինչ արևմուտքի հետ էլ իրանք մրցակցել չեն կարողանան ասես կստիպված պետքա թույլ տան որ երկիրը դառնա նորմալ երկիր բայց այդ միտքը տանջում է իրանք որի նորմալ երկրում իրանք էլ դերակատարում չեն լինալու իրանք դառնալու են 0 մեկ էլ մի օր օրինական երկրում է կարողամ իրոք քրական գործ հա, հա, հարուցվի օրինական իրենց վրա հա, կամ իրենց հարազատների վրա հա. ամբողջ խնդիրը սա է սա է որ իրենք ամեն ինչ անելու են որ պիսի մնան առանցում Հուսով եմ, որ այդ կարմիր գիծը, որ հայտարարվել է Սյունիքը, իշխանությունները կպահեն միջևը, որովհետև եթե այդ կարմիր գիծը պահեցին, մեր կողմնորոշումը անխուսափելի է, անկախ իրենց ցանկությունից։